Մի անդունդ կա, վիհ կա, եւ այդ վիհը պետք է չլինի, պետք է լցվի այդ վիհը, այդ անդունդը պետք է վերանա, որ մենք կարողանանք այս ամեն ինչից դուրս գալ։ Մեր ժողովրդին, մեր զինվորներին, մեր ազգի զավակներին, որի ծնունդ ենք նաև մենք, ուզում եմ մի բան ասել։ Եթե Աստված մեզ հետ է, մեզ որևէ մեկը դեմ չի կարող լինել։ Հիմա ամեն մեկը թող իրենց հարց տան, Աստված իրեն հետ է, թե ոչ։ Եվ եթե այս հարցի պատասխանը անկեղծորեն եւ ոչ թե կեղծավորաբար, մոմ վառելով կամ եւ այլ եւ այլն, ամեն մեկը իրեն տա, թե Աստված իր հետ է, թե ոչ, ինքն ունի Աստծուն, թե ոչ, Աստված ներկա է իր կյանքում, թե ոչ, բոլոր հարցերը կստանան իրենց պատասխանները, թե աշխարհիկ, թե հոգևոր, թե կենցաղային։